Ապրիլի 6-ից սկսած Հանրապետությունում կձևավորվեն տեղամասային ընտրական հանձնաժողովները, փոփոխված ընտրական օրենսգրքով տեղամասերում հանձնաժողովները կազմված կլինեն ոչ թե 9, այլ 7 անդամներից։ Նրանցից 5-ը կլինեն ազգային ժողովում խմբակցություն ունեցող կուսակցությունների մեկական ներկայացուցիչներ, իսկ մյուս 2-ին կնշանակի ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Տեղամասային հանձնաժողովները կունենան միայն նախագահներ ու քարտուղաներ։ Առաջիկա ընտրություններում վստահված անձանց տեղական ու միջազգային դիտորդների պակաս չի լինի։ Պահանջվածից երակի ավելի մարդիկ են լիցենզավորվել և կարող են աշխատել ընտրատեղամասերում։ Ի տարբերություն հանձնաժողովների անդամների ու դիտորդների թեկնածուների վստահված անձանց համար մասնագիտական դասընթացների մասնակցելը չի պարտադրվում։ Վստահված անձը պարտադիր պայման չէ, որ մարդը պետք է ունենա մասնակցության իրավունք սերտիֆիկատ։ Բայց ի՞նչ խոսքը, եթե կուսակցությունները նորմալ կուսակցություն են, բնականաբար կուզենա, որ հենց դիտորդները կարագել լինեն, պատրաստված լինեն։ Մեր այսօրվա իրավիճակում բացառում է հանգամանքը, որ հանձնաժողովի անդամը ոչ թե կարտացած չլինի, այլ չտիրապետի, այլապես ինքը լիցենզիա չէր ստանա։ Բացի դրանից, որպեսզի այդ թեթև կամ ոչ թեթև խախտումներին անդրադառնանք, ըստ էության մեր ընդրական օրենսգիրքը որակական իրավական առումով տարբերակում է խախտումների այն տարբերակները, որոնք խախտումներ, որոնք որ շեղում են օրենսգրքից, սակայն չեն կարող ազդել եւ չեն կարող ազդել եւ չեն ազդել ընդրությունների արդյունքների վրա եւ խախտումներ, որոնք ազդել են եւ կարող են ազդել ընդրությունների արդյունքների վրա։ Մարտի 18-ին ժամը 20-ին ազանգ է ստացվել, որ Շիրակի մարզի Ծաղկուտ գյուղում կտրուկ վատացել է 3 ամսական երեխայի առողջությունը եւ նրա հոսպիտալացումն ավտոճանապարհի անանցանելիության պատճառով անհնարին է եւ անհրաժեշտ է օգնություն։ Շիրակի մարզային փրկարարական վարչության եւ Հայաստանի սահմանապահ զորքերի տարածքային ստորաբաժանման ուժերով Ծաղկուտի եւ Ձորակերտի գյուղապետերի միջնորդությամբ իրականացվել է երեխայի դուրսբերումը երթևեկելի հատված, որտեղից հրշեշ փրկարարների ուղեկցությամբ հիվանդը տեղափոխվել է Աշոտսկի հիվանդանոց։ Ըստ բժիշկների, երեխայի առողջական վիճակը այժմ բավարար է։